British government supports air quality, and it's particularly important in Armenia, where we see that the air quality is a big concern at the moment. Air quality is really important, not only to the public but also decision makers to understand what the air quality is and be able to influence policies. We've been able to provide a vehicle that allows for mobile air quality monitoring in Yerevan, and it's really good to see the vehicle here that allows for that monitoring to happen. Air quality has bears a significant importance for the lives of the people in Armenia. It is not only the issue of, related to the environment, but it is a developmental issue. It is an issue which concerns people's health. So monitoring the air quality is an important step towards the further additional policy measures that the government will enact to really further advance this subject. 2020 թվականին ՄԱԿ-ի զարգացման ծրագրի շրջանակներում Ավստրիայի շրջակա միջավայրի գործակալության աջակցությամբ մշակվեց օդի որակի մոնիտորինգի հայեցակարգ եւ 2025 թվականին Հայաստանի Հանրապետության կառավարությունը գումար հատկացրեց այդ հայեցակարգի իրականացման համար օդի որակի ժամանակակից դիտակարաններ ձեռք բերելու համար եւ այս սարքավորումը նաեւ միջոցառումների շարունակությունն է։ Շարժական լաբորատորիայի ներառումը օդի որակի մոնիտորինգի համակարգում հնարավորություն է տալիս դիտարկումներ իրականացնել նաև այն հատվածներում, որտեղ չկան ստացիոնար դիտակայաններ։ Լաբորատորիան տեղակայել է արտակարգ իրավիճակի մոտիկ հատվածներում, հանրությանը տեղեկացնել այդ ժամանակահատվածում օդի աղտոտվածության իրավիճակի մասին, ավելի մանրակրկիտ ուսումնասիրվել օդի աղտոտման աղբյուրները և իրականացնել մոդելավորման և կանխատեսման աշխատանքներ։